Ողջունում ենք ձեզ Հայաստանում կապիտալի շուկաների զարգացմանը նվիրված համաժողովին։ Մեր ծրագիրը շարունակվում է։ Թվայնացումը որպես ֆինանսական արդյունաբերության զարգացման առանցքային գործոն, պանելային քննարկում։ Պանելային քննարկման մոդերատոր Freedom Broker Armenia-ի զարգացման տնօրեն Դավիթ Առաքելյան։ Добрый вечер, дамы и господа. Good evening, уже у нас вечер. Наша завершающая сегодня сессия и дискуссия, это как раз-таки, наверное, одна из таких основных задач. Это как раз-таки цифровизация как ключевой фактор развития финансовой отрасли. Я сначала представлю наших спикеров, далее каждый из наших спикеров озвучит со своей стороны небольшую вводную презентацию о себе и направлении своего бизнеса, и далее мы перейдем к вопросам. Первый спикер Геворг Монтасян, первый заместитель министра высокотехнологической промышленности Республики Армения. Далее Левон Калекчан, заместитель генерального директора, главный специалист по депозитарному обслуживанию фондовой биржи Армении. Айк Маргарян, генеральный директор Национального центра инноваций и предпринимательства, член исполнительного совета, председатель комиссии по торговле и инвестициям, Национальный комитет ICC Армения. Арон Левонян, руководитель финансовой практики FL Consulting. Стефан Лукас, генеральный директор, основатель FinTech Armenia. И у нас два спикера, мы тут не поместились бы. Это Григор Хованесян, сооснователь и партнер венчурного фонда Formula VC, а также президент сети бизнес-ангелов Bana Angels. И Самсон Аветян, генеральный директор Equify. Очень приятно, коллеги. И давайте приступим. Расскажем про свое направление относительно цифровизации. Я предполагаю, что с меня хотите начать. Я хотел поговорить на армянском, если надо, чтобы включили препарат для перевода, то несколько секунд я подожду. Ես ուզում եմ հայերեն խոսեմ ու կպատմեմ թվայնացման օրակարգի մասին ինչ որ Հայաստանում է տեղի ունենում։ Երկար ժամանակ տարբեր բարդությունների ընթացքում մեր մոտ թվայնացման գործընթացը մեր ցանկալից տարբերվող տեմպով էր զարգանում։ Եվ կարծում եմ այդ ուղղությամբ վերջին շրջանում կառավարությունը չափազանց մեծ ջանքեր է գործադրում։ Շատ դժվար է ձևակերպել պատասխանել այնպես ինչպես որ մոդերատորը դրեց թե ինչով ենք մենք զբաղվում, եթե պետք է տեղեկացնեմ թե ինչ գործընթացներ են գնում, ապա ընդհանուր պետք է ասեմ, որ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը պատասխանատու է Հայաստանում թվայնացման օրակարգի համար եւ քաղաքականությունն է վարում, որը որ տարբեր շերտերով պատասխանատվություն է ներառում։ Այսինքն մենք ներառական գործընթաց ենք սկսել պետությունում, կառավարությունում, գործընկերների հետ, կա տեղեկատվական համակարգերի կառավարման խորհուրդ, որը գլխավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, եւ խորհուրդը ունի բազում նախարարություններից ներկայացուցիչներ անդամներ, որտեղ որ մենք փորձում ենք շատ անգամ հակասական գործընթացները, որոնք որ տարբեր նախարարությունների գերատեսչական շահերին դեմ են գնում, կարողանանք կոորդինացնենք եւ արագ տեմպերով
իրականացնենք։ Բոլոր երկրներում գրեթե դժվարություններ են գնում, երբ որ թվայնացման մասն է խոսքը գնում, որը որ ենթադրում է որոշակի թափանցիկության ավելացում, որը ենթադրում է տվյալների քաղաքականության կոմպոնենտ եւ ճիշտ ասած շատ ուրախ ենք, որ այսօր Հայաստանում նման քննարկում է ծավալվում դրա վերաբերյալ, ես էլ շատ շնորհված ենք եւ նաեւ պատիվ է մեր համար այստեղ լինելը, որովհետեւ այն քաղաքականությունը, որը որ մենք մշակում ենք, ուղիղ ազդում է ֆինանսական շուկաների վրա եւ մենք հիմա երկու գործընթաց ունենք, որը որ հնարավոր է որ հետաքրքիր լինի։ Մեկը վերաբերվում է ընդհանրապես տվյալի քաղաքականության ու տվյալների վերաբերյալ օրենքին, որը որ եթե չեմ սխալվում հիմա արդեն մեր օրենսդրական նախագծերի դրաֆտ հարթակում տեղակայված է եւ մյուս կարևոր կոմպոնենտներից մեկը այն է, որ վերաբերվում է կիբերպաշտպանությանը։ Մենք թվայնացման օրակարգում գաղտնիք չեմ բացի, որ ասեմ, որ մենք մեր ջանքերը միահյուսել ենք կառավարությունը եւ կենտրոնական բանկը, որը սահմանադրական անկախություն ունի եւ ֆինանսական շուկաների կարգավորիչ է շատ իմաստներով, որպեսզի սարքենք այն անվտանգ միջավայրը, որտեղ որ մեր ձեռնարկությունները իրենց աճը չեն տուգանի թվային լուծումների սահմանափակմամբ եւ այդ թվային լուծումների խոցելիությամբ, այսպես ձևակերպել։ Դա մեր համար չափազանց կարևոր է, որովհետեւ դա ուղիղ ազդելու է մեր տնտեսության մրցունակության վրա եւ երկրի մրցունակության վրա։ Եթե կարճ ես այսքան կասեի, որ թողեի նաև քննարկում ծավալվի եւ հնարավորության դեպքում կցանկանամ արձագանքեմ եւս մեկ անգամ շնորհակալություն։ Спасибо большое, Георг. Спасибо. Левон Крикчан, скажите, пожалуйста, как, на каком этапе сегодня, наверное, находится биржа, как вообще в принципе цифровизация, да, как она может улучшить процессы? Спасибо. С вашего позволения я тоже перейду на армянский. Շնորհակալություն։ Այստեղ պետք է պրեզենտացիա։ Շնորհակալություն կրկին, իրական շատ հետաքրքիր քննարկում էր այսօր եւ պանելներ նայում էի, շատ հարցեր կան, որ ես կանադառնամ հիմա, բայց որոնք արդեն խոսացվել են նաեւ պանելներում։ Ուզում եմ ցույց տամ տեսլականը ֆոնդային բորսայի եւ Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիայի դիջիտալիզացիայի վերաբերյալ։ Մինչ այդ երկու խոսք EMX-ի մասին, EMX-ը Հայաստանի ենթակառուցվածքային խումբ է, որի մեջ ներառում է Հայաստանի արժեթղթերի կարգավորող շուկան, դա բորսան է, եւ կենտրոնական դեպոզիտարիան, այսինքն բոլոր այն արժեթղթերը, որոնք ցուցակված են կամ թույլատրված են առևտրին Հայաստանում, շրջանառվում են EMX-ում, Հայաստանում շրջանառվող բոլոր արժեթղթերի ռեեստրավարը հանդիսանում է կենտրոնական դեպոզիտարիան, պահառուն, ինչպես նաեւ օտարերկրյա արժեթղթերի պահառուն եւ հայկական բորսական ու արտաբորսական բոլոր գործարքների վերջնահաշվարկ նույնպես կատարում է կենտրոնական դեպոզիտարիան։ Միաժամանակ կենտրոնական դեպոզիտարիան հանդիսանում է նաեւ Հայաստանի պարտադիր կենսաշրջակային ֆոնդի մասնակիցների ռեեստրավարը եւ պահառուն, այսինքն ինքը կարևորագույն ենթակառուցվածքային հաբ է, որը ծառայություն է մատուցում ինչպես Հայաստանի հասարակ քաղաքացուն եւ օտարերկրյա հասարակություն, այնպես էլ ինստիտուցիոնալ ներդրողներին։ Եվ որն է մեր տեսլականը, ուր ենք մենք գնում, մենք ուզում ենք դառնալ միջազգային հաբ, որին կվստահեն եւ որի միջոցով Հայաստան կգան ներդրումներ։ Բայց ինչպես դա անել Հայաստանի պես երկրում, եթե ոչ դիջիտալիզացիայի միջոցով։ Այդ պատճառով մենք ստեղծել ենք 3 ուղղություն դիջիտալիզացիայի։ Յուրաքանչյուր ուղղություն ունի իր կոնկրետ նպատակը եւ խնդիրները, որոնք ինքը լուծում է։ Դա դեպոզիտար ծառայություններն են, բորսական ծառայություններն են եւ մարքեթփլեյսն է, շուկան, որտեղից առնում են։ Հիմա հերթով մի քանի խոսք ասեմ յուրաքանչյուրի մասին։ 2021 թվականին մենք գործարկեցինք CD on-line-ը։ Ինչու դա արեցինք, որտեղ մենք ունենք վստահության խնդիր շուկայի նկատմամբ։
Այսինքն, երբ օտարական ներդրող գալիս էր Հայաստանում ներդրում էր կատարում եւ վերջինիս բրոկերը իրեն տալիս էր տեղեկանք, որ դու ունես այսինչ ընկերությունում բաժնեմաս, իրան պետք էր ինչ որ վստահելի source, որտեղից կարող է վերցնել այդ ինֆորմացիան։ Ու այդ վստահելի source-ը դարձավ CD online-ը։ Այսինքն այս soft-ի միջոցով ցանկացած ներդրող, որ Հայաստանի արժեթղթեր է գնել, կարող է մուտք գործել իր հաշիվ, տեսնել մնացորդը, տեսնել իր գործառնությունները, ինչ գործառնություն են կատարվել մինչ այդ պահը, կարող է տրամադրել փոխանցման հանձնարարականներ, ինչպես Հայաստանի ներքին փոխանցումներ, այնպես է արտաքին, այսինքն եթե դուք ունեք օրինակ Tesla-ի բաժնետոմս ձեր հաշվին, դուք կարող եք ձեզ սպասարկող համակարգի անդամին, այսինքն շուկային մասնակցին, տալ հանձնարարական, որ փոխանցի այսիշ տեղ։ Ինչպես նաև 2021 թվական դա COVID-ի մաս է, 2021 թվականը, այդ ժամանակ գործարկեցինք էլեկտրոնային քվեարկության հնարավորությունը, երբ բաժնետարական ընկերությունը կարող է կազմակերպել իր բաժնետերի ընդհանուր ժողովը այս գործիքի միջոցով։ Այսինքն երկու քլիկ եւ դու կարող ես ինֆորմացիա ստանալ ամբողջ փաստաթղթերի մասին, որոնք կան տվյալ ժողովում, կատարել քվեարկություն, ինչպես նաև հետագայում, եթե անհրաժեշտություն լինի, վերադառնալ եւ արխիվից գտնել ինչ ինֆորմացիա կա։ Այսինքն սա հնարավորություն է տալիս, որպեսզի ներդրողը վստահ լինի, որ իր ձայնը, այսինքն քվեարկության ձայնը գրանցված է ենթակառուցվածքային ընկերությունում։ Ու դա ըստ օրենքի Հայաստանի Հանրապետության օրենսդրության մենք պարտավոր ենք պահպանել 70 տարի։ Այսինքն եթե ինչ 20 տարի հետո կարող է գալ ու վիճարկել կամ վերցնել ինֆորմացիան, գալ վիճարկել, եթե ինչ-որ խնդիր առաջանա։ Ինչպես նաև այս CD online-ի մեջ մենք ներառել ենք նաև պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի հաշիվների հետ կապված, իսկ եթե դուք ներդրում եք կատարել պարտադիր կենսաթոշակային ֆոնդերում, իսկ Հայաստանում, ինչպես գիտեք, պարտադիր է, դուք կարող եք այս application-ի միջոցով տեսնել ձեր մնացորդը, գործառնությունները, ինչպես նաև վերջերս գործարկեցինք հնարավորություն, դուք կարող եք փոխել ձեր ֆոնդերը, եթե դա հնարավորություն լինի։ Ուր ենք գնում այս հավելվածով, մենք ուզում ենք այս e-voting-ը ավելի մեծացնենք, այսինքն եթե օրինակ Tesla-ն ժողով է հայտարարել Միացյալ Նահանգներում, ապա մենք ուզում ենք տալ հնարավորություն, դուք այս application-ում հնարավորություն եք քվեարկել։ Ինչպես նաև կորպորատիվ գործողությունները Հայաստանում մի քիչ ստորադասված է, օրինակ մնացած ամեն ինչին, մենք ուզում ենք սարքել կորպորատիվ գործողությունների hub, որտեղ ներդրողը կարող է մտնել եւ տվյալ ընկերության մասին իմանալ, եղել է ժողով թե չի եղել, արժեքտրոն վճարել թե չի վճարվել, դիվիդենդ կա թե չկա եւ այլն։ Այսինքն այս application-ը ինքը լայն հնարավորություն է տալու առաջին հերթին այն ներդրողին, ով ուզում է վստահություն։ Սա հիմնական առավելություններն են։ Երկրորդ soft-ը դա MX Trader-ն է, որը վերջերս գործարկեցինք։ Այս գործիքը թույլ է տալիս օգտվել բորսայական գործիքակազմից։ Այսինքն, ունենալով այս soft-ը, ներդրողը հնարավորություն ունի մասնակցել առաջնային շուկայի տեղաբաշխումներին եւ հետգնումներին, ինչպես նաև երկրորդային շուկայի գործառնություններին եւ հասարակական գործարքներին, այսինքն կարող է կատարել նաև ռեպո գործարք այս գործիքի միջոցով։ Ուղղակի հարկավոր է նշել, որ օրենսդրությունը թույլ է տալիս օգտվել նմանատիպ գործիքակազմից, եթե դուք օգտվում եք միջնորդի ծառայությունից, այսինքն այնուամենայնիվ դուք պետք է գնաք միջնորդին դիմեք, ձեր բրոկերին, որպեսզի բրոկերի միջոցով այս soft-ը վերցնեք, կարողանաք գործարքներ կատարել։ Այն կա ինչպես App Store-ում, նաև web հարթակներում։ Ու այս գործիքը ինքը նաև հնարավորություն է տալիս մեր բրոկերներին, որպեսզի ֆիքս պրոտոկոլների միջոցով իրենք իրենց soft-երը կպցնեն այս գործիքին ու կատարեն տրանզակցիաներ։ Այսինքն ինքը նաև զարգացման էական ազատություն է տալիս մեր ներքին շուկայից ու ինչպես նաև արտաքին շուկայի մասնակիցներին։ Վերջինը marketplace-ն է։ Այս մասին առաջին պանելում խոսեց նաև Սամվել Խանվելյանը ֆինանսների նախարարությունից։ Ինչ ենք արել, մենք 2017 թվականին գործարկեցինք այս պլատֆորմը, որտեղ ֆիզիկական անձը հնարավորություն ունի ուղիղ պետությունից գնել պետական պարտատոմս։ Ու ինչ, այսինքն դուք կարող եք այս գործիքի միջոցով տեսնել ներկա պահին ինչ գործիքներ կան, ինչ արժեթղթեր կան, որտեղ կարող եք ներդրումներ կատարել, ինչ եկամտաբերություն կա, ու տեղում ձեր քարտով գնել, բանկային քարտով գնել։ Եվ որոշակի վիճակություն կարող եմ բերել, որ եթե 2017 թվականին, երբ գործարկվում էր on-line հաշիվները կազմում են ընդհանուր հաշիվների, այսինքն համատած օֆլայն հաշիվները բացում են ներդրողները 27%, ապա հիմա կազմում է 129%։
այսինքն 120, այսինքն ոչ բանի օֆլայն հաշիվներից 20%-ով ավելի շատ են բացում օնլայն հաշիվներ։ Այսինքն եթե այն դեպքում դա ընդհանրապես 26%-ն է, այստեղ ստացվեց 26-ից 129%։ Գործառնությունները էական աճեցին, այսինքն 2017-ի համեմատությամբ 339% աճ ունենք 2023 թվականին։ Ու հիմնական աճը դա փոքր ներդրումներն են, այսինքն քաղաքացին վերցնում է application ու կատարում է 10,000 դրամի ներդրում։ Այսինքն դրանով իսկ մոտենալով կապիտալի շուկային, այսինքն կատարում է 10,000 դրամի ներդրում իր քարտից, 3 ամիս հետո ստանում է ԱԺԿ-տրոնը, սկսում է վստահություն ձևավորել իր մոտ եւ հաջորդ ներդրումը կատարում է 20,000, մյուսը 50,000։ Ու մենք տեսանք, թե ինչպես է օնլայն լուծումը մարդկանց հնարավորություն տալիս սովորել թրեյդ անել, թեկուզ փոքր ծավալի։ Նաև ԱԺՏ-ների այսինքն թրեյդի քանակը, ամեն գործակի քանակն է 326 անգամ աճել է։ Այսինքն մարդիկ սկսում են ներդրումներ կատարել այս գործիքի միջոցով։ Ու ինչ առավելություն նաև այս գործիքը, որ ինքը հնարավորություն է տալիս ձեզ օնլայն նույնպես տեսնել ձեր հաշվի մնացորդը, տրանզակցիաները եւ այլն, եւ նաև մասնակցել հետգնումներին։ Հիմա այս գործիքը շուտով կլինի ել ավելի նոր ֆունկցիոնալով, որտեղ հիմա եթե դու կարող ես ID քարտով, հայկական ID քարտով գրանցվել, շուտով դրան կառնան նաև այլ հնարավորություններ, որ դու կարող ես մեր օտարերկրյա հայրենակիցները կամ ներդրողները կարողանան նաև առանց ID քարտի գրանցվել այս համակարգով եւ գնել պետական պարտոնցեր։ Ինչը մեր կարծիքով եւ ֆինանսային նախարարության մեր գործընկերների կարծիքով էականորեն կմեծացնի պորտֆելը։ Այսքանը, շնորհակալություն։ Спасибо большое, Левон. Да, интересная платформа на самом деле. Ближе будет вести и к пониманию торговли, и в целом, да, я согласен. Айк Маргарян, также просим рассказать. Շնորհակալություն։ Ձեր թույլտվությամբ անգլերեն ես կներկայացնեմ, քանի որ միջազգային ֆորում է ու շատ ուրախ եմ, որ ձեր նման հյուրեր են հավաքվել. Dear colleagues, thank you for this wonderful discussion and wonderful guests. For Armenia, it's both a necessity and opportunity to have innovative financial solutions for great economic resilience and simple access to financial services and foster culture of innovations. Fintech startups, blockchain technology, and mobile banking are becoming more integrated in the way businesses operate and interact with customers. And this everything helps businesses to grow and diversify their services. Recently, we're very actively embracing technological investments, and organizations like National Center for Innovation and Entrepreneurship and International Chamber of Commerce, they've been very active. But yet, Armenian businesses, they face some issues in integration of financial solutions. So key strategies are enhancing legal framework to support financial innovation and improving access to finance for startups and mainly SMEs, because as many of you know, more than 90% of organizations in Armenia are SMEs, and that we can do through venture capital, crowdfunding, and investing in digital infrastructure and education. So we've always been keen to create digital platforms. This is very important for us to create systematic and institutional platforms so that these solutions, they help businesses constantly, and especially SMEs, because SMEs, again, are one of the most important parts of our economy. In process of adding a sustainable SME sector grants and financial platforms. So here we see a big potential in the resource of our diaspora and international colleagues. We've been witnessing of creation platforms like am.business, which is a multifunctional business support digital platform where one can get the information and like a one-stop online
one-stop platform for information about support mechanisms from government and international organizations. IMAS.am, very advanced micro-donation platform for charity organizations. During Entrepreneurship World Cup, which is a yearly event, in Armenia as well, we had a finalist Text and Pay Me, which gives innovative solutions for transactions. Sirius Capital, one single app for investing and buying shares. ATIF, Impact Investment Sector, is being more interesting in Armenia, crucial to use diaspora expertise, capital and ESG environmental development. Miasin platform, very interesting platform which is developed from Armenians from Australia with focus on Armenian diaspora, from donations to more sustainable investments directly into the Armenian government-sponsored programs. We see people like Jack Hakimian from Canada, and he's probably watching us now, who helped in developing digital economy strategy to help the private sector, particularly SMEs, to raise their digital maturity level. And our great panelists, both from Armenia and from abroad. And international partners are very important. We are in touch with our strategic partners from India, which are very interested in bringing cross-border payment solutions, which can open up opportunities for Armenian customers and merchants to make and accept cross-border payments and transfer funds instantly between banks. And of course, international VCs, and our colleagues will present one of the success cases. And we see that accessibility of innovative financial solutions is a catalyst for economic growth. Most importantly, as it is always in different countries, when you unite efforts of entrepreneurs, investors, educators, and policymakers, together we can build an environment where financial innovation succeeds in Armenia. Basically, in general, this is the programs we are working on, and later on I can describe about next steps we see to boost the financial solutions, digital transformation in business sphere. Thank you so much. Ike, thank you. Aaron Levonian. Բարև ձեզ, շնորհակալություն երկար ժամանակ այստեղ մնալու համար, ձեր համբերության համար։ Կփորձենք այս երեկոյան մեր քննարկումը համատաբար համառոտ անել, բայց կարևոր մի խնդիր ունենք այստեղ քննարկելու, դա ներկա համակարգի, ֆինանսական համակարգի թվայնացման աստիճանն է եւ դրա փորձ է արված տալ դրա գնահատականը։ Եվ գիտեք, ցանկացած գնահատական տալուց առաջ պետք է հասկանալ, արդյոք ինչի համար է կատարվում թվայնացումը եւ այդ թվայնացման հիմքում ինչ են բոլոր հայկական ֆինանսական միջնորդ կազմակերպություններում, այդ թվում բանկերում, ֆինտեխ ընկերություններում, ներդրումային ընկերություններում, դա շատ այսպես տրենդային գործունեություն եւ գործընթաց։ Դրա բարձ պատասխանը հետեւյալն է։ Դրա բարձ պատասխանը հաճախորդն է եւ հաճախորդի փոփոխված պահանջները։ Հաճախորդն է թելադրում բանկերին, թելադրում ֆինանսական միջնորդ ընկերություններին, սպասարկել իրեն իր ուզած սարքով, իր ուզած տեղում եւ իր ուզած ժամանակին։ Եվ ֆինանսական համակարգը պետք է դրան հետևի, ֆինանսական համակարգը պետք է կարողանա հետևել հաճախորդի պահանջներին, այլապես նա դուրս կմնա խաղից եւ դա գրեթե եւ թվայնացումը բոլոր ֆինանսական միջնորդ ընկերությունների համար արդեն իսկ գոյատևելու եւ մրցակցային միջավայրում մնալու կարևոր նախապայման է։ Ինչ մոդելներ կան ընդհանրապես, որ թվայնացումը կարող են իրագործել, թվային փոխակերպումը, հա, digital transformation-ը փորձենք այսպես թարգմանել, գիտեք, եւ մեր շուկան ոչինչով այսպես չի տարբերվում,
նաև միջազգային պրակտիկայից։ Առաջի տարբերակը դա, երբ որ մենք 0-ից վերցնում ենք որոշակի ծրագրեր, շատ բանկեր կիրառում են։ Դա ենթադրում է թիրախային որոշակի հաճախորդների խմբի սպասարկում, սահմանափակ քանակի բանկային եւ ֆինանսական ծառայություններ, սակայն խնդիրը, գիտեք, նա ունի եւ իր դրական եւ իր բացասական կողմերը։ Դա այս Greenfield solution-ն է, որի իրական ամբողջական բանկային ծառայություններ մատուցելու համար նա պետք է առնչվի բանկային այդ core համակարգի հետ, հիմնական սպասարկման համակարգի հետ, որը իրենից ներկայացնելու է խիստ դժվարություններ, ավանդական բանկային ծառայությունների փոխակերպում եւ այստեղ նաեւ Greenfield solution-ների հիմքում ընկած է արագությունը, կարճաժամկետ էֆեկտ ստանալու նպատակը, սակայն երկարաժամկետում եւ ամբողջական բանկային ծառայությունների համար դա խիստ թերի մոտեցում է։ Փոխել ամբողջական core համակարգը, որը հայկական բանկերից եւ ֆինանսական միջնորդ ընկերություններից շատերը փորձում են, քչերի մոտ է դեռ հաջողվել, որտեղ դա խիստ ռեսուրսատար եւ խիստ ժամանակատար գործընթաց է։ Այդ կամուրջը անցնելը, փոխել ամբողջ core համակարգը, որը հիմնական այսպես կիրառվող համակարգ հայկական բանկերում, որը խոշորագույն խաղացողն է ֆինանսական շուկայում, ֆինանսական խաղացողներն են, հայկական ծրագրերն են եւ ճիշտ ասած ես զարմանում եմ, որ մենք այստեղ խոսում ենք թվայնացումից, բայց հայկական ծրագրերից մենք չենք հրավիրել մարդ, որտեղ հայկական ծրագրերը այսօր շատ բանկերի համար նույնիսկ հանդիսանում են խոչընդոտ թվայնացման եւ զարգացման եւ նոր պրոդուկտներ առաջարկելու տեսանկյունից։ Գիտեք, այդ ճանապարհը անցնելը core համակարգի փոփոխությունը իրենից ենթադրում է մոտավորապես 3-ից 5 տարի ժամանակահատված, ենթադրում է հաճախորդների միգրացիա մի համակարգից մյուսը, որը կարող է նույնիսկ այդ կամուրջի անցման ժամանակ 20-ից 30% փորձեցույց է տալիս, որ տեղի ունենում կորուստներ հաճախորդների բազայի։ Եվ ամենաայսպես պոպուլյար ուղղությունը, որը որ հայկական բանկերի եւ ֆինանսական ներդրումային ընկերությունները դա կիրառում են, դա մոդուլյար փոփոխություններն են, այսինքն դա սկսվում է ֆասադային փոփոխություններից, ինչպես է դա արվում։ Իրականում այն կետերը, որտեղ առնչվում է հաճախորդը բանկային ծառայությունների հետ, դրանք փոխակերպվում են, դառնում են թվային, դառնում են այդ paperless, թղթազուրկ, բայց ամբողջ այդ մշակումը եւ ինֆորմացիայի գրանցումը կատարվում է հին եւ ավանդական եղանակներով, կատարվում է ձեռքով եւ մարդկային աշխատուժի կիրառմամբ։ Արդյունքում ես դա միշտ անվանում եմ բանկոմատի մեջ նստած գանձապահ, իրականում թվայնացումը դա լինում է թվացial եւ process-ները չեն կատարում։ Իրականում նման մոտեցման նախընտրելիությունը կախված է իր նորից կարճաժամկետ էֆեկտով, կախված է նաև որոշակի process-ների ավտոմատացմամբ, որոնք շատ հաճախ, շատ բանկերին տալիս են մեծ հնարավորություններ հետևողականորեն այդ տրանսֆորմացիոն թվայնացման մշակույթը իրենց կազմակերպություններում ներդնելու համար։ Դրա հետևողական մոտեցման հետևանքով կարելի է ստանալ բավական բարձր արդյունքներ։ Գիտեք, մի կարևոր հանգամանք, այստեղ մենք խոսում ենք համակարգի թվայնացումից, մի կարևոր հանգամանք կա, որ ես շատ հաճախ խոսելով տարբեր խորհրդատվական պրոյեկտների շրջանակներում, խոսելով բանկի ղեկավարությունների հետ, սեփականատերի հետ, գիտեք, մի այսպես թյուր ըմբռնում կա, որ թվայնացման process-ը դա ծախսերի կրճատում է ենթադրում։ Չկա տենց բան։ Թվայնացումը ենթադրում է ծախսերի ավելացում առնվազն կարճաժամկետում, որովհետև իրականում ֆինանսական միջնորդ ընկերությունները տրանսֆորմացվում են, վերազինվում են բավարարելու համար նոր մրցակցային, բավարարելու համար հաճախորդի նոր պահանջներին եւ բավարարելու համար մրցակցության կողմից առաջացող նոր մարտահրավերներին։ Եթե մենք դայենք կապիտալի շուկայի զարգացման տեսանկյունից, բազմաթիվ են խոչընդոտներ։ Եթե մենք փորձենք դա քննարկել եւ վերլուծել, մի քանի կետ կար, որ ես կուզենայի այս կարճ ժամանակահատվածում դրանց անդրադառնալ եւ գիտեք, այնքան հետաքրքիր էր, լսում էի նախորդ քննարկման ժամանակ, եթե չեմ սխալվում, Սիբոնզի հիմնադիրն ասեց, երկու հանգամանք, որը որ միանշանակ մենք տեսնում ենք նաեւ փորձով եւ վիճակագրորեն ապացուցելի, որ մեր շուկայում կարող է ունենալ էական ազդեցություն նման խոչընդոտների վերացումը։ Դա մեկը ինֆորմացիայի թափանցիկությունն է, ինֆորմացիայի հասանելիությունը հաճախորդներին։
Գիտեք, ինֆորմացիայի հասանելիության տեսանկյունից օրինակ, դրա պրիմիտիվագույն օրինակներից է արտատոմսերի օրական գնանշումները։ Երբ որ հաճախորդին շատ հեշտ հասանելի են, օրինակ արտարժույթի օրական գնանշումները, բայց անհասանելի են լինում, ասենք ամենօրյա տվյալ բանկի կողմից, օրինակ OTC շուկայում, այդ երկրորդային շուկայում նաև կատարվող եւ առաջարկվող պարտատոմսերի առք ու վաճառքի գները։ Եվ գիտեք, նմանատիպ խնդիրների եւ օրենսդրական լուծում, օրենսդրական պահանջի ձևավորումը եւ նաեւ նման ինֆորմացիայի թափանցիկությունը կարող է էական բարելավել գործարքների կատարվող գործարքների արագությունը։ Շնորհակալություն նաև IMX խմբին, որտեղ նրանց կողմից տված այդ հնարավորությունը, որ IMX trader-ը որ կա, որոշակի միջնորդ բանկերին հնարավորություն է տալիս ամենօրյա ռեժիմով հետևել բորսայում կատարվող գործարքներին եւ դրանով ես կարծում եմ թվերը նշվեցին, ինչքան է արագացել եւ ակտիվացել նաեւ մասնավոր ներդրողների մուտքը կապիտալի շուկա։ Գիտեք, սովորաբար, որ այսպես թվենք, բազմաթիվ են եւ գործառնական դժվարությունները, ժամանակային եւ ռեսուրսներ պահանջող այդ մշակումը գործարքների, որոնք մեծ մասամբ արվում է ձեռքով եւ արվում է հին տրադիցիոն համակարգերի միջոցով։ Նաեւ շուկայի զարգացման թերություններից է հատուկ ուզում եմ նշել նաեւ ֆինանսական գործիքների սահմանափակ քանակը։ Եվ գիտեք, եւ օրինակ նայում ենք, մենք այստեղ խոսում ենք թողարկողներից, խոսում ենք IPO-ից եւ այլն, մենք այստեղ, երբ որ դու նայում ես կորպորատիվ պարտատոմսերի ցանկը, մեծ մասամբ գերակշռում են բանկային համակարգի կողմից թողարկված պարտատոմսերը, որոնք իրականում ալտերնատիվ են դեպոզիտներին, բայց իրականում չեն նպաստում ներդրողին ուղղակի մասնակցել ներդրման որոշումներին։ Իրենք գումարը տալիս են միջնորդին, միջնորդը տեղաբաշխում է տնտեսության կամ կորպորատիվ այնպիսի ուղղություններում, ինչ ինքն է նախընտրում։ Բայց երբ որ մենք ներդրողին տանք այդ հնարավորությունը, ներդրողը ինքը կորոշի, թե ինչ ոլորտում կատարի իր ներդրումը։ Այդ առումով, գիտեք, ասենք հսկայական է գիտելիքի եւ փորձի պակասը, որ նաեւ հենց նույն ֆինանսական միջնորդ ընկերություններում շատ հաճախ հանդիպումների ժամանակ նույնիսկ տերմինների բացատրությունը եւ տերմինների մեկնաբանումը բավականաչափ այսպես յուրովի է լինում եւ դրա արդյունքում, ասենք, այդ կրթության եւ նաեւ գիտեք թողարկողների կրթության անհրաժեշտությունը խիստ զգացվում է եւ դրա համար պետք է ռեսուրս հատկանցվի հենց նաեւ ֆինանսական միջնորդների կողմից։ Որոշակի այսպես նաեւ ռեկոմենդացիաներ, որոշակի լուծման մեխանիզմներ բազմաթիվ են եւ դրանցից օրինակ հիմնական, որ կարող է ասենք կարճաժամկետ մեծ էֆեկտ ունենալ, դա բաց բանկինգն է, նաեւ բանկինգը որպես ծառայություն տալը, որը իրականում հիմքում ընկած է բանկային ծառայության, այսպես բանկային ինֆրաստրուկտուրայի վարձակալության տալը միջնորդ ընկերություններին։ Հնարավորություն պետք է ստեղծել ֆինտեխ ընկերություններին, իմ գոլեգաները կխոսեն ավելի մանրամասն ֆինտեխի եւ ֆինտեխի դժվարությունների մասին ֆինանսական շուկաներ մուտք գործելուն, ֆինանսական շուկաներում աշխատելու տեսանկյունից, բայց զարգացման տեսանկյունից էական պետք է լինի ֆինտեխի հնարավորությունների ստեղծումը։ Ֆինտեխը շատ ավելի մոտ է հաճախորդին, տեխնոլոգիական ընկերությունները շատ ավելի ճկուն են, դինամիկ են եւ շատ ավելի արագ արձագանքում են հաճախորդի պահանջմունքների բավարարմանը, քան բանկերը, որոնք կամ այլ միջնորդները, որոնք ավելի դանդաղաշարժ են։ Ինվեստիցիոն պլատֆորմների ավելացումը, որը օրինակ IMX-ը առաջարկում էր եւ նույնիսկ այդ առաջնային շուկայի տեսանկյունից, գանձապետական պարտատոմսերի տեսանկյունից առաջարկվում էր, դրանք նույնպես էական եւ կարեւոր դեր կկատարեն զարգացման համար ոլորտի։ Նաև գիտեք, չկա մի այսպես վերջնական ֆորմուլա, թե ինչ կլինի, եթե թվայնացման ինչ մոդել կիրառի տվյալ բանկը կամ տվյալ ֆինանսական միջնորդ ընկերությունը։ Նմանատիպ ֆորմուլա բոլորի համար, որը ունիվերսալ կգործի, չկա։ Դրա հենց այդ ծաղկեփունջը, պարամետրերը պարզ են, պարամետրները կան, հենց այդ ծաղկեփունջը, որ կհավաքի տվյալ բանկը,
հենց դա է լինելու, հենց դա կլինի այդ բանկի Կերևա բանկի տաղանդը, բանկի ինքնուրույնությունը եւ դրա հիման վրա արդեն հաճախորդը կկատարի իր ընտրությունը։ Այսքանը, շնորհակալություն։ Спасибо большое, Роман. Stefan, would you like to come up and give us your view, please? Thank you. Stefan Lucas. It's not wine yet, it's jur. So, thank you, Parev. Hello, privyet everyone. Following today's insightful keynotes and panels, I'm going to share something I consider very important for the future of our nation, the FinTech Armenia initiative. Basically, as you can see on screen, the FinTech and, of course, interconnected to FinTech banking hub of the ecosystem of the Caucasus. So let's move on to the next slide. Before going into the detail of FinTech Armenia, let's look at the global state of the FinTech industry today. The most notable evolving FinTech clusters are, as you can see on screen on the right side of the slide, blockchain, crypto, and tokenization, followed by neobanking and wealth tech, trade tech and markets, FX payments, ESG, green tech, reg tech and cybersecurity, and of course, insurtech. So let's look at some statistics, left side of the slide here. Globally, the FinTech industry saw $114 billion invested across 4,500 FinTech deals. The Americas reached $78 billion funding across 2,100 deals. In EMEA, we saw $25 billion invested across 1,500 FinTech companies. And of course, in Asia Pacific, only $11 billion across 900 deals. So having spent a humble, modest 16 years, it's not a lot, but you know, I'm getting older. In the FinTech industry based out of London, I've worked very closely with the US and Asia Pacific, and you know, I just want to share today with you all in Armenia some trends, some key trends the industry is seeing, that I'm seeing in the market. So despite, I would say, a dip in funding due to the raging war, high inflation, the 2023 VC investment chill, and rising interest rate story, AI, insurtech, and prop tech, and climate ESG green fintech solutions continued to see growth in demand end of 2023, with foreign exchange payments continuing to account for the largest share of funding at roughly 18% of funded deals, followed by AI fintech companies at roughly 10% of global investment. In 2024, the forecast is for, this is exciting for innovation, digital asset tokenization, which is a huge expanding area, and regulated stablecoins to see an increase in investor interest. Direct-to-consumer, D2C, will also continue to be very popular around the world, as traditional institutional groups will continue to expand their B2C and B2B2C strategy, either building, white labeling, or buying fintechs directly. To avoid soaring customer acquisition costs, we will continue to see large corporations around the world investing in their partner enterprise solution ecosystem. Just look at NVIDIA, their share price growth, and look at the ecosystem around them. It's phenomenal. This will cost-effectively grow their products and services reach, and thereby revenue, and for some of them, their share price. Lucky them. 2024 will soon see an M&A buyer's boom kicking off. It's already started. And this will reboot, in my opinion, the fintech industry with contributing inter-cluster technologies such as generative AI and cloud computing, shifting and changing the fintech industry in a new direction. And guess what? It's already started. So if you look at the bottom left side of the slide, inter-cluster technology sounds very sophisticated, it's very basic. This is basically looking at key technological shifts around the world, and in Armenia, of course, that are changing the industry. So AI, RPA, cloud, DLT, blockchain, big data. I don't want to keep going, but SaaS, open banking, very relevant to Armenia, low code, no code,
biometrics, etc. So actually at CME Group, this is interesting. Last year we signed a deal, $1 billion deal with Google, and we put, it's the biggest financial and commodity marketplace in the world. We put markets and data in the cloud, which means that today banks, quants, hedge funds, traders, retail traders, insti traders, you name it, they can buy and sell markets and access data directly in the cloud at lower cost. This is truly transformational. I know it sounds basic. NASDAQ followed very quickly and did a deal with Amazon, very similar, put their financial markets in the cloud. So before we tackle FinTech Armenia for a few minutes, I just want to explain something. I read the latest KPMG FinTech report, where they mentioned that in Southeast Asia, in the Middle East and parts of Africa, governments are working closely with industry to create FinTech hubs and FinTech ecosystems, which is, you know, validation for what we're actually working on here today and tomorrow, you know, with Armenia. Very nicely backed by supportive government, regulations, central bank policy. So, given these trends, you know, FinTech Armenia will help Armenia take a bigger role within this booming international FinTech ecosystem. I'm not dreaming, we're actually doing it. So the timing is perfect. Let's move on to the next slide, which is, I would say, more interesting, FinTech Armenia. Stefan, can I ask you a question? Sure. What do you think, what initiatives are important to take in order to set up this visualized FinTech financial technological business in Armenia? Wow. I think I'm not selling anything. FinTech Armenia is not mine, it's ours. It's for Armenia. But I think to answer your question, we need a culture of innovation. We need a culture of being able to try and fail, and try again and succeed. We need experience, we need investment, we need a supportive government and central bank, which I'm hearing and seeing that we're starting to have, which is fantastic. We need, like we have in London, we have the FCA sandbox, which is the UK financial regulator basically has a sandbox where you can go and pitch a new innovative idea, and it will be, you know, built and sort of tested and trialed in-house. If they like it, you know, like you saw 2 years ago, crypto was banned. Google banned crypto advertising in the UK. Yet you're starting to see crypto-oriented businesses get licenses out of the UK. So that's what I mean by slowly working closely between business, industry, and government, central bank, and regulation to start, you know, slowly testing, and of course, whilst protecting consumers and industry, especially in Armenia, we have to be careful with risk and looking after our people so that people don't lose too much money and that they're successful, whichever products they choose to work with. And the other thing is very important. I'm actually reading a book about Digital Nation. You guys should read it if you haven't, about Armenia. But it talks about how Spurka highs with experience and networks come back to Armenia and help make Armenia stronger. And I think that's a very important point. That's definitely what I'm doing, and I would encourage all my friends abroad, which I'm doing in America, in Asia, in London, to come and do the same thing. So that's definitely important. Just looking at FinTech Armenia, as you can see here on the screen, the mission statement is fairly aggressive, but you know, that doesn't scare us. So we are going to accelerate Armenia's transformation and hopefully by 2041 become a top 10 global leader nation in FinTech. Timing is great. Geopolitics points to this direction. The wars, making Israel and the likes of the CIS bloc less attractive. A lot of FinTech companies I know in London are outsourcing to Poland. Now we're discussing about, you know, Yerevan, you know, through FinTech Armenia as an evolving, innovative tech hub with a lot of talent. I really want to share the goals, right? So number one, the goals of FinTech Armenia: raise awareness of Armenia's high potential
growing fintech sector. Number two, position Armenia as a hub for innovative breakthroughs, tech talks, and industry gatherings. We have a beautiful country, we have a great culture, and the world needs to come here and experience what I'm experiencing, what I've experienced, and why I've come back. Number three, hopefully the government likes this one, bring FDI to Armenia, right? So let's bring more international companies from America, from Asia, from London to Armenia. And number four, accelerate Armenia's transformation, becoming a top 10 global nation, as we saw on screen. So whilst this is, you might say, Stefan, you're too ambitious, you're dreaming, forget it. Well, with that mindset, we're not going to keep pushing the boundaries, and we're not going to evolve as fast as we're going to do through, the roadmap that you see on screen. But super high level, you can see H1, H2 plans for this year and for next year. But just see it as two phases for FinTech Armenia. Number one, build the association and the hub, which is being seen as an industry in Armenia and outside of Armenia. So bridging FinTech in Armenia with the West with Armenia, right? So that's the vision, and that's what we're starting to do. And number two, this is a little bit more technical, but we'll get there, is a FinTech and AI-focused incubator, accelerator, and fund. So, that's the plan. We have great institutions in Armenia like TUMO, FAST, UATE, Web3, UEICTE, sorry for the pronunciation. And FinTech Armenia is definitely the next step to complete the puzzle, so to speak. So I think we're in a healthy position. We have a supportive government, 18 banks, 20 to 30 FinTech-friendly businesses in Armenia, a very proud Spurk community that wants to come back and help to build this ecosystem together. So, having spent, so like I said, 16 years in FinTech in London, I've seen a lot of change personally in trading, FX, insurance, exchange trading, electronic digital assets, etc. And I think that Armenia is starting to go through this change very quickly, which is exciting, and we need to sort of work together to, build it. By the way, I might sound very British, but I'm also Hayastanti, like a lot of you guys, just that I'm been living in London, so yeah. So just to wrap up, I hope you guys like it. If you're interested, hopefully you are. Contact details, website of FinTech Armenia on screen. Feel free to go to www.fintecharmenia.com. Register, follow us on the social media pages of FinTech Armenia. And I just want to say thank you. Thank you to all of you for being here, for supporting us today. Thank you to Freedom. Thank you to our government and to our great panelists. Thank you. Stefan, thank you very much. What would you say the current situation is in Armenia as far as FinTech companies? Maybe you could rate it, or maybe, yeah. Yeah. I got to think about that one. But instead of rating, if you don't mind, I'll just say that we are at point of growth and acceleration. I'm an optimist, and that's how I'll always be. And I would say that there's a lot of interest. I would say that the FinTech Armenia bridge with the West will help bring and fill gaps, right? So within our institutional working group, we'll figure out which FinTechs need what, right? So maybe 2 or 3 clusters or interclusters might need investment, some might need board advisors, some might need specific, LLM or AI quant developers. So we'll figure it out. But I would say, look, we've got a lot of work ahead, but it's definitely started. There's a lot of great businesses that, the guys are here in the room, actually Equify, Bana, and others that are investing and servicing retail consumers in the FinTech space. So I would say it's encouraging. When I discussed this with Ruben Vardanyan 10 years ago in London, we were nowhere near where we are today. So I'm very excited about the progress, and
yeah, we're really on the move, I would say, as a country, which is fantastic news. Great. Thank you very much, Stefan. Thank you very much. And from this у меня возникает вопрос Геворку. Геворг, как вы считаете, на ваш взгляд, что, ну, вот, какую роль, наверное, должно играть государство вот в этом процессе, о котором Стефан сейчас говорил, в помощи, в развитии данного направления? Շնորհակալություն այդ հարցի համար։ Իրականում ինչ որ Ստեփանը ասել է, շատ գնահատվում է ու շատ երախտապարտ ենք դրա համար։ Ես կարամ ասեմ մի բան, որ այսօր ես փորձում եմ ավելի շատ լսեմ ու ինձ թվում է նման իրավիճակներում նման արագությամբ տեխնոլոգիաների մեր կյանքում ադապտացիայի, նոր տեխնոլոգիաների ձևավորման փուլում լսելու կարողությունը շատ կարևոր է, որպեսզի խոհեմորեն ու շրջադատված որոշումներ կայացվեն։ Ինչ որ Ստեփանը ներկայացնում է, բնականաբար առաջնորդության մասին է եւ ազգային մրցանակության բարձրացման, որը որ չի կարող հետաքրքիր լինի պետությանը, բայց բնականաբար կա իրողություն, որտեղ վեճը կամ տարաձայնությունները արագության եւ մեթոդների շուրջ են։ Արդյոք Հայաստանը ժամանակին կարծում եմ, որ երևի 20 տարի առաջ կամ 25 տարի առաջ, 20-25 տարի առաջ երևի նախկին խորհրդային երկրների տարածքում որոշակի առաջնորդություն կամ առաջատար դիրքումներ ֆինանսական շուկայի նկատմամբ ֆինանսական լուծումների համար օրինակ հենց բանկային ոլորտում, դա իմ անձնական կարծիքն է իհարկե, հիմա բնականաբար մի քիչ փոփոխություն կա այդ ամեն ինչի մեջ եւ ստեղ արագությունը շատ կարևոր է։ Մեր մասնակիցներից մեկը շատ կարևոր բան նշեց, որ թվայնացումը ինքնանպատակ չի, չէ, ինքը պետք է ուղղված լինի որոշ գործընթացներ ավելի հեշտացնելուն, ինքը գործիք է, պետք չի կարելի լինել գործիքի գործիք, այլ պետք է սովորել գործիքը կիրառել։ Մենք մի քիչ առաջ նաև քննարկում ենք, որ ընդհանրապես հանրային կառավարումն ու հանրային առաջնորդությունը դա գործող ռեսուրսների էֆեկտիվ կառավարման մասին է ու մենք ստեղ բնականաբար շատ կարևոր դեր պետք է խաղանք ու օգնենք մեկս մյուսին, բայց շատ կարևոր է որպեսզի որոշում կայացնելուց առաջ կարողանաս լսես ու հասկանաս գլոբալ գործընթացները ինչպես են գնում ու բոլոր ռիսկերը հաշվի առնելով կարողանանք լուծումներ իրականացնել։ Գաղտնիք չեմ բացի, տեսնում ենք աշխարհում ինչ փոփոխություններ են տեղի ունենում, նույն ֆինանսական շուկայի վերաբերյալ, ֆինանսական վճարային համակարգերի վերաբերյալ նոր հնարավորություններ են բացվում, նոր ռիսկեր են ձևավորվում, բայց այդտեղ բնականաբար կհաղթեն նրանք ու հաջողությունների կհասնեն նրանք, որոնք որ ավելի լավ կգնահատեն ու բնականաբար նաև արագ կգործեն։ Պետությունը սովորաբար ավելի մեծ պատասխանատվություն ունի հասարակության համար ու նաև այն մարդկանց համար, ովքեր որ նման բաները երևի այդքան էլ լավ չի միշտ որ հասկանում ու բնականաբար այդ պատասխանատվությունը արագության դեմքում տեմպը մի քիչ կարող է դանդաղացնի, որովհետև սխալվելու գինը շատ մեծ կարող լինի։ Դա այդ բնական գործընթացն է, որը որ դասագրքային ճշմարտություն է, որը որ ես ասում եմ, բայց լավ է նա, որ օրինակ նույն Ստեփանի հետ մենք երևի մի ամիս կամ երկու ամիս առաջ սրա մասին խոսել էինք ու արդեն ինքը կոնկրետ գործերով այստեղ է։ Երևի այդ կապը շատ կարևոր է որպեսզի պահվի եւ հնարավոր լինի նոր իրողություններում բերել իրականացնել մեր կյանքում։ Ես կարճ կաշխատեմ այսքանով խոսամ, որ ժամանակը հերիքի նաեւ մյուս մարդկանց շնորհակալություն։ Ուրախ կլինեմ դրանց հարցերի պատասխանեմ։ Спасибо большое, Георг. Спасибо большое. Я бы хотел попросить сейчас Самсона Аветяна, генерального директора компании «Экофай», рассказать, наверное, про личный опыт в создании финтех-компаний, с чем приходилось сталкиваться на пути создания. Я тоже на армянском, если можно. Работаю. Շատ մերսի փուշարության համար, շատ մերսի կազմակերպելու համար, անունը Սամսոն Ավետյան եմ, ես գլխավոր տնօրենն եմ Equify, նաև Angel Investor Club Armenia, որը եւս ստարտափների ֆինանսավորման հետ աշխատում։ Մենք
Ինչա Equify-ը, Equify-ը ներդրումային հարթակ է, մենք այդպես մարդամոտ մարդիկ ենք, կազմակերպություն դրա համար բեմի ես կողմում ենք, այնց որ կապնվեք մեր հետ, ստեղ ենք նաև միջոցառումից հետո, եթե հարցեր լինեն։ Մենք ներդրումային հարթակ ենք սարքում, որը այդպես ֆինթեքի մարմնավորումն է, այսինքն մեր ունենալու ենք մեր ամենալավ ստարտափները Հայաստանում, լինելու են նաև մեր հարթակում, որտեղ մենք բոլորս նորմալ մարդիկ կարողանանք ներդրում անել մեր լավագույն կազմակերպություններում, ոնց որ օրինակ Formula V-ն անում, կամ բանանը անում, կամ Angel Investor Club-ն անում, որպեսզի մենք կարողանանք մասնակցենք ու աջակցենք այդ ուղղությամբ, այսինքն մենք ունենալու ենք սահմանափակ քանակ ստարտափներ ու լինելու են ներդրողների այգի Հայաստանից, Սփյուռքից եւ այլ տեղերից։ Ներդրումները սկսելու են մոտավորապես 100-ից գուցե ավելի քիչ գումար, որ բոլորս կարողանանք այստեղ մասնակցել։ Ինչու ենք մենք սա անում, մեր համար առաքելությունը շատ կարևոր է, այսինքն այն ինչ որ անում ենք, կարևոր է տարբեր պատճառներով։ Մեկը այն է, որ զուտ ֆինանսական առումով մենք որպես երկիր ինչքան էլ բավականին մեծ առաջընթաց ունենք, մեր ֆինանսական ընդհանուր ակտիվների 0.06%-ն է գնում դեպի նորական ակտիվներ, այսինքն վերջնական ֆոնդերը, բանկային համակարգը, ապահովագրականը դրա միայն 0.06%-ն է գնում դեպի այս ոլորտ, որը շատ ցածր է։ Մենք նաև խնայողությունների մակարդակով ենք բավականին ցածր որպես երկիր, այսինքն մենք խնայելը տենց առանձնապես տարածված չի մեր մոտ, մենք 149-րդն ենք աշխարհում եւ 134-րդը ներդրումներով, այսինքն խնայողությունը ուղիղ կապ ունի բաների հետ, ներդրման հետ ու մենք առանձնապես տենց լավ չենք այդ ուղղությունով, հենց որ նաև առաքելության մի մասը, որ այս ամենը մի քիչ բացահայտվի, որ մարդիկ ավելի լավ պատկերացնեն ինչքանով է խնայողությունը կարևոր ներդրման եւ առաջընթացի համար։ Ինչու է այս կարևոր, ինչու են ստարտափները խնայողություն ներդրում կարևոր, ինչու է տեխնոլոգիաները կարևոր, եթե նայենք օրինակ ուսումնասիրությանը 500 տարվա տարբեր երկրների, որ երկրներ են գնացել առաջ, զարգացել, ամենակարևորը, որը տեղի ունենում, դա գիտություն, կրթությունն է, այդ կապույտ գիծն է, դրանից հետո նորարարություն ու տեխնոլոգիաներն են։ Այսինքն երկրները տենց են դառնում ուժեղ, զարգանում եւ բարգավաճում։ Մեր մասով դե իհարկե նորարարություն ու տեխնոլոգիաների վրա ենք աշխատում, բայց նաեւ մեր կազմակերպության որոշ շահույթի մասը գնալու է դեպի գիտական ծրագրեր, այսինքն շահույթի մասը մի մասը գնալու է այդ գիտությանը։ Մենք նաև շատ կարևոր է մեր համար ներդրողի տեսանկյունից գործելավոճը, այսինքն մենք գիտենք, որ ստարտափները շատ ռիսկային են, ոնց դրա միայն տենց 5-7%-ն է պետք է հատկացի այս ոլորտ։ Մնացածը պետք է գնա լինի դա Freedom Broker-ի միջոցով կամ լինի դա Sirius-ի կամ չգիտեմ Apricot Capital, շատ կազմակերպություններ կան, շատ լավ գործ են անում, այս մասը բոլորս պետք է մի քիչ ավելի լավ աջակցենք, բայց մեր մասով տենց 5-7-10%-ի մասին է խոսքը, էլի որ պետք է մենք ստարտափներում ներդրում անենք։ Որ փուլում ենք հիմա, տեխնոլոգիական մասը պատրաստ է, ԿԲ-ի հետ ենք հիմա զրուցում, ես ենթադրում եմ որոշ հարցեր կլինեն ԿԲ-ի հետ կապված կամ ռեգուլատիվ ոլորտի։ Մեր մասով սենց ասեմ, մեր ռեգուլյացիաները բավականին առաջադեմ են վերջերս ամենայն դեպս, այսինքն սենց կարգավորումները բոլոր երկրներում չկան, որ ստարտափներում ԿԲ-ի կողմից կամ Կենտրոնական բանկի կամ վերահսկիչների կողմից sense բաներ լինեն, հենց որ այդ առումով բավական առաջընթաց կա, բայց տեսնենք ինչքանով է պատրաստ մնացած մեր ինֆրաստրուկտուրան այս ամեն ինչին, այսինքն մենք դեռ բախվում ենք մեր փորձից ելնելով, ոնց որ Դեյվը նշեց, մեր փորձից ելնելով, այսինքն էլեկտրոնական ստորագրությունները դեռ մեր մոտ խնդիր է, այսինքն նոտար, ապոստիլ, sense բաներ բավականին մեծ խնդիրներ են ստեղծում, ադմինիստրատիվ, բյուրոկրատիա եւ այլն։ Այսքանը շնորհակալություն եւս մի անգամ, ես փոխանցեմ երևի մյուս անախոսին։ Merci ձեզ։ Спасибо большое, Самсон. Да, Григор, расскажите, пожалуйста, на своем личном опыте также, да, с чем вы сталкиваетесь и вообще с чем сталкиваются финтех-компании в Армении? Ես էլ հայերեն, եթե կարելի է, նա արմենսկում բուն։ Բարև ձեզ, շնորհակալություն կազմակերպիչներին եւ պանելիստներին։ Իմ փորձը ֆինթեքի սկսել է 2003 թվականից, եղել եմ Իդրամ համակարգի ակունքներում ստեղծման եւ տևել է մոտ 7 տարի միջև ռեգուլյացիաները եւ ընդհանուր ոլորտը թույլ են տվել, որ Իդրամը սկսի իր պոտենցիալով աշխատել։ Եվ դա ոնց որ landscape-ի, այսինքն ընդհանուր համակարգի
պրոբլեմներն էր, որը ցույց է տալիս, որ ռեգուլյացիաները եւ ընդհանուր landscape-ը պետք է բարենպաստ լինի, որ ցանկացած ոլորտում, ոչ միայն fintech-ում, որպեսզի ինչ-որ բաներ զարգանան։ Այդ սենց ասած դառը փորձից ելնելով, մենք այսօր Bana Angels-ով մոտ 30 ներդրում ունենք, Formula VC-ով 17 ներդրում ունենք, որոնցից ոչ մեկը fintech չեն։ Քանի որ այսօրվա համակարգը բարենպաստ չի, որ fintech ստարտափներ շատ զարգանան, եղել են մտքեր, եղել են թիմեր եւ արդեն պատրաստի պրոդուկտներ, բայց ոնց որ ցանկացած ուրիշ ոլորտում պետք է սկզբից տեստավորել, առաջին օգտատերերը ունենալ, փորձել եւ հետո զարգանալ։ Քանի որ Հայաստանում դեռ նոր այդ ուղղությամբ սկսում են ոնց որ ինչ որ գործ է սկսում արվել, դեռ ցավոք fintech-ը այդքան զարգացած չի ստարտափների տեսանկյունից։ Բայց մյուս կողմից այն ոլորտներում, որտեղ որ այդ նույն regulation-ները չկան, ունենք հայկական ընկերություններ, որոնք որ օրինակ blockchain-ում կամ quantum-ում են fintech-ի բավականին զգալի խաղացողներ։ Coinstats-ը, որը չգիտեմ համարենք fintech թե ոչ, քանի որ ինքը ուղիղ ֆինանսներ իր համակարգով չի շարժում, հայկական ընկերություն է, որտեղ մենք եւս ներդրում ունենք, եւ նա աշխարհում top 3-ի մեջ է մտնում այսօր որպես wallet management platform։ Նաեւ կա Layer Swap, էլի գործում է կրիպտոյում, մի քիչ տեխնիկական մասը բան չանեմ, բայց էլի շատ մեծ հաջողություններ ունի, ու աշխարհում շատերը չգիտեն, որ այդ ընկերությունները ստեղծվել են Հայաստանում եւ գործում են Հայաստանում, ու տենց ամբողջությամբ ստեղ են։ Նաեւ Blue Qubit, որ quantum computing-ի ոնց Ստեֆանը ասաց, կան fintech-ին հարակից ոլորտներ, հենց ֆինանսական ոլորտում quantum computing-ը օգտագործելու պլատֆորմա։ Այսինքն այդ պոտենցիալը լիովին ունենք, ուղղակի դեռ համակարգը թույլ չի տալիս, որպեսզի fintech ստարտափներ զարգանան։ Նաև զարգացումը, digitalization-ը ու բանկերի, ոնց Արոնը ասաց, ոնց որ demand-ը կա, մեր ֆոնդ, մենք ունենք երկու ֆոնդ գրանցված Հայաստանում, Sprint ֆոնդը եւ Formula VC-ն, եւ իհարկե գումարները ոնց որ 14 երկրից գալիս են եւ գնում են, քանի որ ներդրումները անում ենք տարբեր երկրներում գրանցված, ու հիմնականում ԱՄՆ-ում գրանցված կազմակերպություններում, բայց մեր ներդրողները 14 երկրից են եւ հաճախ խնդիրներ են լինում նույնիսկ փոխանցումների հետ, ինչքանով որ այսօր զարգացած է մեր բանկային համակարգը, դեռ այդ կոնսերվատիզմը առկա է եւ որոշ դեպքերում եղել են վերջին 2-3 տարվա ընթացքում, որ խնդիրներ են ստեղծում։ Ու ինչքան զարգանա, ինչքան ավելի բաց լինի համակարգը նորարարության, այդքան ավելի արագ կզարգանան նոր գործիքներ, նոր ստարտափներ եւ նաեւ ֆոնդերի համար, որը որ պետքա sense տնեց ոնց որ շատ հեշտ լինի աշխատելը, գործունեությունն է ահագին կհեշտանա։ Իսկ ընդհանուր ոնց որ այսօր մի քիչ ավելի շուտ event եղավ, կներեք, հա, միջոցառում եղավ, ոնց որ հայկական ֆինանսական համակարգի համար երևի մեծ բան է, CQ ամպեգան, որը որ երկու մեր թոշակային ֆոնդերից, թոշակային ֆոնդի երկու կառավարիչներից մեկն է, $1,030,000 ներդրում արեց Formula VC-ում, որը միայն շնորհակալություն, որը միայն ներդրումներ է անում հայկական high founder-ներով ստարտափների մեջ, բայց բոլոր ներդրումները, որը անում են global company-ներ են։
Եթե հետաքրքիր է կարող եք մեր պորտֆոլիոն նայել, կարող է այնտեղ ԱԳ-ի անուններ ծանոթ լինեն, ու բավականին բարդ պրոցես էր, մոտ մի տարի տևել է այս պրոցեսը, բայց որովհետև ոնց որ ինստիտուցիոնալ ֆոնդը ներդրում է անում high-tech-ի մեջ, եւ դա առաջին անգամն էր, իսկ Samsung-ի պրեզենտացիայի մեջ ցույց էր տված, որ 0.06%-ն է ընդամենը գնում innovation-ներին, բայց innovation-ը ամենաարագ աճող ոլորտն է։ Այսօր IT-ն մոտ 7%-ն է Հայաստանի GDP-ի, բայց շատ քիչ ներդրումներ են արվում իրականում դրա մեջ, առավել եւս հենց fintech ոլորտում։ Հույսով եմ բոլոր այն ծրագրերը, որոնք այսօր հնչեցվեցին, կիրականացվեն առանց մեծ խոչընդոտների եւ ոլորտը շատ ավելի արագ կսկսի զարգանալ։ Շնորհակալություն։ Спасибо, Григор. У меня вопрос, у нас пару минут остается. У меня вопрос к Айку. Айк, как вы думаете, какие буст-процессы могут произойти в этом направлении? Что надо сделать для того, чтобы этот рынок забустить, так скажем, да? First of all, Grigor, congratulations with the investment. So, to my mind, we have made some good progress in adapting digital technologies, but still there are some challenges like limited digital infrastructure and digital skills gap, regulatory barriers, and it is crucial to have access to data, to have clear understanding and broader vision for more effective decisions, especially if we're talking about AI. And as I mentioned during our discussion, creating digital platforms and resources to provide systematic support and invest in digital infrastructure. And very crucial to my mind is to have kind of educational programs for building a workforce equipped with digital skills and fostering collaboration between government, financial institutions, technology companies, and of course international organizations to bring more expertise and resources. Let's say Ministry of Finance, our colleagues know they have their own digital transformation agenda with some key pillars in the ministry, and encouraging, as Grigor mentioned, innovation through incentives for startups and fintech firms, including accelerators, incubators, and venture capital funds from abroad. And as I said during the talk, to my mind, it is very crucial to have joint efforts from all key stakeholders to just develop a key vision and build system based on world best practices. Thank you. Thank you very much. И последний, завершающий вопрос я хочу задать Левону. Вот, так как на самом деле биржа – это ключевой игрок, это организатор торгов, соединяющее звено, вот каким образом биржа видит, вы немного ответили на этот вопрос уже, да? Вот, но каким образом в итоге биржа видит вот этот процесс цифровизации финансов, технологий, и какой плюс это может быть для биржи, для самой? Շնորհակալություն։ Ինչպես նշեցի, բորսան եւ դեպոզիտարիան իրենք ենթակառուցվածքային ընկերություններ են եւ ցանկացած լուծում, որ մենք տալիս ենք, ինքը չի կարող որպես ինքնին համարվել վերջնական լուծում, եթե շուկայի մասնակից բանկերը ներդրում են ընկերությունը, դա չեն հասցնում կլիենտին, հաճախորդին։ Դա նույն բանն է, ոնց որ մենք Հայաստանում իդեալական երկաթգիծ սարքենք ամենաառաջնային մետաղներից, բայց գնացքը վրավ չգնա։ Հիմա այս պահին մենք ունենք երկաթգիծ, որը համապատասխանում է միջազգային լավագույն ստանդարտներին,
ես չագերնեմ մեջ երկաթգծի իհարկե, ու հիմա մենք փորձում ենք այս գնացքները հերթով բերել դնել երկաթգծի վրա։ Ի վերջո հաճախորդի հետ աշխատողը շուկայի մասնակիցն է, բանկերն այդ ընկերություններն են։ Բարեբախտաբար վերջին տարիներին մենք տեսնում ենք այն տրենդը, երբ որ բանկերը հատկապես սկսում են ներդրումներ կատարել կապիտալի շուկայի թվայնացման մեջ։ Ու ես համոզված եմ, որ եթե այս տրենդը շարունակվի, մենք շուտով կունենանք հեռախոսով ցանկացած ներդրում կատարելու եւ ցանկացած բաժնետիրական իրավունք իրացնելու իրական պրակտիկ հնարավորություն։ Այնպես որ ես համոզված եմ, եւ լավատես եմ, որ մեր շուկայի մասնակիցները ենթակառուցվածքների հետ, ինչպես են դեպոզիտան եւ բորսան, ձեռքի տված կարողանան զարգացնել այս շուկան ու հենց թվային ուղղությամբ։ Я понял. Спасибо большое. Я хочу добавить. Да. Գիտեք, Լևոնի ասածը շարունակելով, իրականում ֆինտեխ ընկերությունների եւ բանկերի համատեղ աշխատանքի արդյունքում պիտի ստեղծվի մի իրավիճակ, որ նրանք չլինեն մրցակիցներ։ Գրիգորը նշեց Իդրամի մասին, ես ինքս էլ եմ եղել մասնակից այդ ընկերությանը, ու գիտեք, երբ որ Իդրամը միակներ, միշտ ասում էին, որ այլ ընկերություններ ավելանան, այլ wallet-ներ ավելանան, ինչ կլինի։ Ես ասում եմ, մենք մենակ դրանից կուրախանանք, որովհետեւ գիտելիքը տարածվում է։ Եթե Freedom Armenia-ի նման այլ ընկերություններ լինեն եւ շատանան եւ պլատֆորմները շատանան, նրանք իրար լրացնելու են, որտեվ շուկան ահռելի է։ Շուկան այդ մենք համարենք դա non-bank, այսպես տերմինը կիրառենք, իսկապես ներդրումային ծառայություններին, կարոտ, թվային ներդրումային ծառայությունների կարիքը զգացող մենք ունենք շատ մեծ զանգված հաճախորդների եւ այդ առումով ինչքան ավելանան նման պլատֆորմները դա միայն շուկայի զարգացումն է, գիտելիքի ավելացումն է եւ ընդհանուր ակտիվությունն է, որից շահելու են շուկայի բոլոր մասնակիցները։ Շնորհակալություն։ Арунджан, спасибо. И я полностью согласен. У Freedom Finance и у Freedom Broker для этого есть полноценный опыт. И мы, в принципе, готовы участвовать во всех направлениях развития финансовой отрасли, рынка, также в обучении. То есть скоро будет запущен Freedom Academy, то есть Академия Freedom Finance, где мы также будем преподавать, обучать людей, как торговать на фондовом рынке, что это такое, как смотреть на финансовые макроданные, как это применять к торговле. Вот. Спасибо большое всем спикерам, уважаемые коллеги, за ваше время. Я также хочу сказать спасибо участникам. Крутой день на самом деле, крутая сессия. Вот, мы всех приглашаем сейчас пройти вниз на завершающий фуршет. Вот, еще раз от компании Freedom Broker всем большое спасибо. Удачи!